Երիտասարդ դերասանուհի Անահիտ Մանուկյանը այս շրջանում նկարահանվում է «Լեռները կհիշեն» հեռուստասերիալում, մարմնավորելով գլխավոր հերոսուհիներից մեկի կերպարը, որը չափից շատ է սիրվել հեռուստադիտողի կողմից։ Վերջերս նա հարցազրույց էր տվել Ամալիա Հովանեսյանին «Լայֆ»-ում հաղորդման շրջանակներում, որի մի մասը մենք արդեն ներկայացրել ենք մեր հետևորդներին։ Այնտեղ դերասանուհին խոսում էր իր և դերասան Արսեն Լևոնյանի սիրավեպի և անցած սիրո մասին։ Իսկ այսօր կներկայացնենք այդ հարցազրույցի երկրորդ մասը, որտեղ Անահիտը խոսում է Մանուկ հասակում ունեցած ծանր օրերի և եղբորը խնամելու մասին։ Նա նշել է, որ մինչև 20 տարեկանը եղել է շատ կոմպլեքսավորված, քանի որ ընտանիքի անդամները, հարազատները, ընկերները միշտ ծաղրել են նրա արտաքինը, աչքերը, քիթը, ոտքերը, նույնիսկ հասակը, իսկ հետագայում թատերականի դասախոսը սթափեցրել է նրան, ինչից հետո դերասանուհու խոսքով ինքը դարձել է առավել ինքնավստահ։ Եթե մեր կողմից համարձակվենք գնահատական տալ, ապա Անահիտի հարցազրույցից կարելի է եզրակացնել, որ նա ունեցել է ծանր մանկություն։ Ծնողները միշտ աշխատել են և տան ամբողջ հոգսը ընկած է եղել իր վրա։ Նա պատմում է, որ պատուհանից նայել է, թե ինչպես են իր հասակակից աղջիկները խաղում բակում, իսկ ինքը տանն է եղել, որովհետև պետք է փոքր եղբորը խնամեր, կերակուր պատրաստեր, հաց թխեր, և այդ ամենը ընդամենը 6 տարեկանում։ Դերասանուհին պատմում է, որ եղբայրը նույնիսկ իրեն «մամա» էր ասում։ Անահիտը անկեղծանում է նաև, որ երազել է, ինչ որ մեկը իրեն նեղացնի, իսկ հայրը գա պաշտպանի։ Փողոցում մի տղա նեղացրել է, բայց հայրը այդպես էլ չի եկել, որովհետև աշխատանքի է եղել։ Այս ամենը ժամանակին շատ մեծ ցավ է պատճառել դերասանուհուն։ Իսկ այսօր նա ասում է, որ շնորհակալ է իր ծնողներին չունեցած մանկության ու մենակ օրերի համար, որովհետև դրա շնորհիվ նա հենց փոքր տարիքից եղել է շատ ինքնուրույն։ Անահիտը ասում է, որ հիմա մայրը լրացնում է այն բացը, որը եղել է ողջ մանկության ընթացքում, և իրենք ունեն շատ ջերմ հարաբերություններ, իսկ հոր դեպքում լրիվ այլ է։ Այդ առիթով դերասանուհին ասել է հետևյալը. Նա եղել է դասական, ավանդական պապա, շատ խիստ։ Մարդիկ նույնիսկ զարմանում էին, որ դերասանուհի եմ դարձել, բայց դա եղել է նրա շնորհիվ, որ հայրս վստահել է ինձ, ես շատ եմ սիրում նրան, բայց հիմա մեր հարաբերությունները շատ սառն են։ Որոշ ժամանակ առաջ Անահիտը որոշել է, որ պետք է ապրի առանձին, կառուցի իր կարիերան, սկսել է ավելի հազվադեպ հանդիպել իր ընտանիքի անդամներին, հարազատներին, և մայրը շատ էր նեղվում դրանից, կարոտում էր։ Անահիտը իր մայրիկին մի անգամ ասել է, թե ինչ ես ուզում, ամեն ինչ թողնեմ, կամ կողքդ նստեմ, մայրն էլ պատասխանել է, թե այո, արի և նստիր։ Մի քանի տարի առաջ Անահիտը ուսման նպատակով 1 ամսով մեկնել էր երկրից ու չէր տեսել իր մայրիկին, սակայն չէր կարոտում նրան, կարոտում էր ընկերներին, բայց ոչ մայրիկին։ Ասում է, որ իր մայրը կլսի այս ամենը, բայց չի նեղանա, քանի որ հենց մայրն է իրեն սովորեցրել ապրել առանց նրա։ Համաձայնեք, որ այսքան երիտասարդ դերասանուհու համար այսչափ խորաթափանց, խելացի ու հավասարակշռված լինելը մեր իրականության մեջ հազվադեպ է լինում։ Նշենք, որ դերասանուհին ընդամենը 24 տարեկան է։ Հարգելի հետևորդներ, իսկ դուք ինչ կարծիքի եք Անահիտ Մանուկյան դերասանուհու մասին։ Ձեր կարծիքը գրեք այս տեսանյութի ներքևում և չմոռանաք բաժանորդագրվել մեր TV ալիքին։